Սիրելի երիտասարդներ, անգամ ևս ձեզ հետ խոսելու, ձեզ հետ զրուցելու ուրախություն ունիմ։ Ամեն անգամ, որ ձեզ հետ կխոսիմ, ես կզորանամ, ձեզ մով կզորանամ, մտքով առավել հարստացած կշարունակեմ իմ առաքելությունը։ Այսօր ուրախություն ունիմ հայտնելու, որ Կանադայի հայոց թեմի ազգային առաջնորդարանի կողմէ հաստատված երիտասարդական բաժանմունքը արդեն իսկ կազմակերպած է երիտասարդական շաբաթ։ Շաբաթն ամբողջ նվիրված ձեզի, երիտասարդներուն։ Դուք մեր մտածումի մեջ եք։ Ձեզի համար գմտածենք, գծրագրենք միասին մեր հարաճիգա կյանքը, մեր հարաճիգա աշխատանքները առավել արդյունավոր դարձնելու։ Անցյալ տարի ֆիզիկապես ներկա եղաք երիտասարդական շաբթվան մեջ այն բոլոր կազմակերպված ծրագիրներուն, որոնք մեր եկեղեցիները ձեզի հրամցուցին։ Այս տարի դուք առցանց պիտի հետևիք ձեր փչչային հերացայներով, ձեր համակարգիչներով, ժամանակ տրամադրեցեք և վաղվնե սկսյալ մինչև շաբաթ և գիրագի հետևեցեք երեկոները կարճ ժամանակ մտրամադրելով, որպեսի բոլորդ միասին երիտասարդներ իրարու հետ խոսելու, իրարու հետ զրուցելու առիթ ունենան։ Սիրելի երիտասարդներ, այսօր մենք նոր օրեր կապրենք։ Այսօրվա կյանքը այնքան արագ փոփոխության ենթարկվի։ Փոփոխությունները մեր շուրջն են, ամեն օր նոր փոփոխություններու և նոր մարդահրավերներու դիմաց կգանքնենք։ Բայց այդ փոփոխությունները մեզ երբեք չեն դգարացներ, այդ փոփոխությունները մեզ երբեք չեն հուսահատեցներ ընդհակառակը։ Ճիշտ է, ինչ որ երեկվան կպատկաներ, այսօր արդեն անցյալ է, վաղը նորը կդիմավորենք, ամեն ինչ շուտով կփոխվի, կնորոգվի, երբեմն նույնիսկ մեր ազատությունը կգաշկանդվի, մեր կամքը, որովհետև երբեմն հոսանքն ի վար մեզ կքշեն այդ փոփոխությունները առակնդած, և երբեմն չենք գիտեր, թե ուր կտանին մեզ և ինչու։ Բայց կարևորը մենք գիտնանք, թե ինչն է, որ կփոխվի, ինչն է, որ հարապոփոխ է այնքան արագ այսօրվա աշխարհի մեջ։ Փորձենք ամենակարևորը մեր ներսը դիտել, մեր աշխարհը փոխել, որպեսի կյանքին նայենք, կյանքի մեջ ըստ այնմ ծրագրենք, թեպի բարե փոխվածը, ավելի լավը, լավագույնին ձգտելով։ Այս իմաստով է, որ երիտասարդական բաժանմունք ազգային առաջնորդարանի ամբողջ շաբաթ մտրամադրեց ձեզ, հետևեցեք, ամեն օր ունինք հատուկ ծրագիրներ ձեզի համար պատրաստված։ Այս կյանքի մեջ հաջողակ անձեր, արվեստագետներ, հոգեբաններ, մշակույթի սեր ունեցող անձնավորություններ, քաղաքական և տնտեսական կյանքի մեջ հաջողակ անձեր,
ces yet bidi hosin ces ugortelu hamar. Yerda sartı mişt avinov ujov gorovov letsune khantov yetuk aitpisinek. Tuk ansialı naylov hanterts, ansialin naylov hanterts, ansialin tas arnelov bidi portsek mer abakan gerdel, ser abakan gerdel, mer jovurti abakan gerdel, ser ındaniki abakan gerdel, yev mer mez ındaniki abakan gerdel. Aysor yerexami yep gzni gmezna gamats gamats, tsnokh ma ugutyun guda. Gsorvetsne, tserke gprne, votki gahane, ist aynam garachnorte yev gugorte. Մենք եւս որբես երդասարտներ փորձարու մարդոց, որոնք փորձարություն ունին, հաջողակներ են, քիդեն ջանկի փորձարություններով հարստացած եւ լեցուն են, ըստ այնմ ցեզ հետ պիտի խոսին, ցեզ ուղորդելու համար, բահմը այս շաբաթ եկեք ամեն երեկո ժամ մտրամատրենք լսելու համար, որբեսի ըստ այնմ բոլորս միասին մեր ջանքերը նպատակատրված ջանքի վերածենք, ըստ այնմ ուղորդելու դեպի քաղաքական, տնտեսական, բժշկական եւ կամ այլ արվեստի ասպարեզներու մեջ մասնակետներ դառնալու եւ մեր ջանքերը արժևորելու իմաստավորելու, աստված ամեն մարդու յուրաքանչյուրի չնորք մտված է, այդ չնորքը զարգացուցեք եւ աշխ ուժացուցեք եւ թեպի փարին առաջնորդեցեք, որբեսի թուք, որբեսի երդասարտներ ձեր ուժը գորովը եւ ավյունը մեզի փոխանցեք, մարդկության աբական գերդեք, ընկերությունը հարստացնեք եւ մեր կառույցները, մեր եկեղեցու ազգի միությունները, հայրենիքի հասկացողությունը ցեզմով առավել առողջ, քիդագից եւ քեղեցիկ նաեւ արդյունավոր կյանքի վերածվի։ Եկեք լսեցեք, վայելեցեք եւ ձեր կյանքերը նպատակատրված կյանքի վերածեք, որբեսի մենք առողջ երդասարտություն ունենանք, առողջ ընտանիք ունենանք, առողջ դպրոց ունենանք, առողջ եկեղեցի ունենանք, առողջ հայրենիք ունենանք։ Գուզեմ նաեւ արիթեն օգտվիլ եւ շնորհավորել մեր բոլոր բատալիներն ու երդասարտները, շրջանավարտները, համալսարանավարտները, դարբեր դարբեր հանքրվաններ թևագոխող մեր բոլոր երդասարտները։ Գշնորհավորեմ ցեզ, գիտեմ այս տարի հանդեսներ չեղան, գիտեմ, որ առցանց նաև ստացակ ձեր լուրերը շրջանավարտ ըլլալու, բայց այդ բոլորը մեզի գուդան ուժը եւ արիթը, որ մենք բահմը դանք առնենք եւ մտածենք, որ ավասի մենք թևագոխեցինք նաեւ հանքրվանը, վաղվան նայեցեք, շնորհավորլա, բարի ջանք, բարի եւ դանաչ ճանապարհ ցեզ մե յուրաքանչյուրին, մենք ցեզ մով հբարդենք։